Ես ուզում եմ հիմա հանձնել մեր ազգային հավաքականի մարզաշապիկը մարզիկին, ես շնորհավորել ու ցանկանալ հաջողություն։ Thank you. But it's not good. Shalandian. Shalandian here, not to Shaland. Ավանի ֆուտբոլի ակադեմիայում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռոբեն Հայրապետյանը տեղեկացրեց, գործադիր կոմիտեն հաստատեց մարզչի տեղնացությունը եւ հավաքականի նորանշանակ մարզիչ Բեռնար Շալանդը անցավ պարտականությունների լիակատար իրականացմանը։ Ֆեդերացիայի նախագահը այլևս փակված թեմա է համարում մարզչի շուրջ բանակցություններն ու չի բացում փակագծերը։ Ֆուտբոլի ֆեդերացիան մարզել է 49 մարզչի։ Այս ցանկալին չի հիմա ես անուններ տամ, կոռեկտիվ ու մետը բանացել ինչի համար ու մենք չեմ համաձայնվել լինեմ, նաև այդ մարդիկ դեռ աշխատել են մարզիչներ, հեչ պետք չի անուններ տալ։ Իսկ նորանշանակ մարզիչն արդեն հետևել էր Հայաստան-Ռուսաստան ընկերական խաղին եւ կարող է կարծիք ներկայացնել մեր ֆուտբոլիստների խաղի մասին։ Միաժամանակ միանգամից համաձայնվելով այն գնահատականի հետ, որ պաշտպանությունը լուրջ խնդիրներ ունի։ Ես կարող եմ ասել, որ ֆիզիկական վիճակը լավ մակարդակի վրա էր, ես միայն վիճակագրական տվյալներ կարող եմ նշել։ Հայաստանն այդ խաղում 116 կիլոմետր է վազել, իսկ Ռուսաստանը 122 կիլոմետր։ Անհնար է 6 կիլոմետր պակաս վազելով հաղթել նման մակարդակով։ Այս հավաքականն իզորու է հաղթելու, եթե ցույց տա իր հնարավորությունները։ Կարող եմ ասել, որ ճիշտ ենք, բայց մենք ունենք այն, ինչ ունենք։ Մենք ունենք շատ ուժեղ հարձակման գիծ, բայց պետք է արտերկրում փորձենք գտնել ուժեղ պաշտպաններ։ Իսկ եթե չկարողանանք, ապա պետք է աշխատենք եղած պաշտպանների հետ։ Մենք ուշադրություն ենք դարձնում ամբողջ թիմին, ոչ միայն պաշտպանությանը։ Հարձակվողներն էլ պետք է նահանջեն և պաշտպանվեն։ Մենք չունենք Սիլվայի նման պաշտպաններ։ Սակայն այժմ նրա գերխնդիրը Եվրոպայի առաջնությանը պատրաստվելն է։ Պորտուգալիան իհարկե առաջատարն է, որպես կատակ կասեմ, որ կուզենամ Ռոնալդուն մեր դեմ խաղում վնասված կունենա, բայց իհարկե դա մեծ մարտահրավեր է։ Խաղալ այնպիսի թիմի դեմ, որտեղ խաղում է Ռոնալդուի պես ֆուտբոլիստ։ Այո, Սերբիան ուժեղ է, այո, Դանիան ուժեղ է, բայց մենք հաղթել ենք նրանց, նաև մի անգամ էլ պարտվել ենք։ Ալբանիան էլ թույլ թիմ չէ, բայց հարցը մրցակիցների մեջ չէ։ Խնդիրը մեր մեջ է։ Մենք պետք է առաջադիմենք։ Այժմ եկել է ժամանակը, որ Հայաստանի հավաքականը դուրս գա եզրափակիչ փուլ, և ես եկել եմ օգնելու այդ հարցում։ Ես ինձ վրա կվերցնեմ առաջնորդի դերը և բոլոր ֆուտբոլիստների մեջ այդ մոտիվացիան կարտնացնեմ։ Կարծում եմ նրանց համար էլ երազանք է եզրափակիչ փուլ դուրս գալը։ Իդեպ մշակվում են առաջիկա ծրագրերը, Ռոբեն Հայրապետյանը տեղեկացրեց, որ մարզչի խնդրանքով առաջիկայում 15 օրյա ուսումնամարզական հավաք է կազմակերպելու։ Միաժամանակ մինչ Ալժիրի դեմ ընկերական խաղը փորձ է արվելու եւս մեկ հանդիպում կազմակերպել։ Եվս մեկ նորամուծություն, որի նպատակն արդեն ապագան է, հնարավոր է UEFA-ի հետ իրականացնել 14-ից 15 տարեկանների հավաքականի նախագիծը։ Դա զարգացման նախագիծը։ Շալանդը նորամուտը սկսում է մարտական տրամադրությամբ։ Ասել եմ, եթե ես պարտվեմ, առանց ոչինչի հեռանում եմ։ Ես այստեղ եմ հաղթելու համար։ Եվ այո, ես հաղթողի բնավորություն ունեմ։